Ես նաև Մարիամ ջան կուզենայի անդրադարձ կատարել այս համաճարակի ընթացքում այս գործող ապօրինի իշխանությունների վարքագծին, ինչպես հիշում եք, այո, ես բախվել եմ եւ ինչպիսի ապօրինություններ են տեղի ունեցել։ Ուզում եմ հորդորել մեր քաղաքացիներին, ովքեր որ ժամանում են Երևան, Զվարթնոց օդանավակայանում, եթե նրանցից պահանջում են ստիպողաբար անցնել PCR տեստ եւ այդ ստիպողաբար անցկացման ընթացքում նրանցից շորթում են այդ մաքսակետում թուրքական շուրջ 15,000 դրամ, ապա դա բացարձակ անօրինական է, ոչ մի օրենքով պարտավորություն չունի ոչ մի քաղաքացի եւ օտարերկրյա քաղաքացի այնտեղ անցնել այդ PCR տեստը եւ այդ գումարը վճարել։ Եթե ձեզ կսպառնան, որ ձեզ հիմա կտանենք եւ հիվանդանոցում կմեկուսացնենք շտապօգնության ծառայության միջոցով, ապա դա նույնպես ապօրինի է, հետեւաբար հորդորս է ձեզ այդ ապօրինությանը չենթարկվել եւ պահանջել ձեր իրավունքների իրացումը։ Ձեզանից եթե կպահանջեն PCR տեստ, չենթարկվեք, չմուծեք այդ գումարը եւ պահանջեք, որ ձեզ ուղղակի թույլ տան, որ դուք անցնեք։ Նրանք այդ իրավունքը չունեն։ Ձեզ կարծեմ կարան հիվանդանոց, որտեղ դուք էլի տեսանյութ հրապարակեցիք, ինչպես են հիվանդասենյակներում, աղջակալները դատարկ, եւ արձանում եք, որ իսկ այս օրերին մենք լսում ենք, որ սարսափելի է իրավիճակը հիվանդանոցներում տեղ չկա, մարդկանց ուղարկում են ծանր վիճակում տուն, եւ ըստ էության մարդկանց մի մասը տանում մահանում է, որ շատերը եթե տան են իրական բուժում ստանում, ինքնաբուժության համար պետք է նաև իրենք վճարումներ անեն եւ չունենալով այդ հնարավորությունը, այո, շատերը ցավոք չեն փրկվում։ Ձեզ ինչ-որ բան ասացին հիվանդանոցում Տիկին Փոստանյան, դա ինչ է իրենց ներկայացնում։ Ուրեմն տեսեք, քանի որ ես մի փոքր պատմեմ, ինչպես էին նրանք։ Նախ առաջի հերթին այդ երկար ժամանակը, որը ես անցկացրեցի Զվարթնոց օդանավակայանի դահլիճում, սպասելով ճամփրուկներով, ես եւ ամուսինս, երբ մենք անցկացրեցինք, ոչ մի շտապօգնության մեքենա չէր ստանձնել պարտականություն գալ եւ մեզ տեղափոխել ինչ-որ միտեղ, որովհետեւ օրենքը հստակ նշում է, որ Երևան Զվարթնոց օդանավակայան հասնող մարդիկ կապ չունի նրանց քաղաքացիությունը, անցնում են որոշակի սանիտարական այդ ճանապարհով, այսինքն արգելքներով։ Այնտեղ կա ջերմաչափում, եթե կա ակնհայտ առաջի քայլը, դա այն է, ունես արդյոք ջերմություն, թե չունես։ Եթե չունես, ապա դու անցնում ես եւ կան նաեւ օրենքով սահմանված թերթիկի լրացում եւ այլն, ոչ մի այդպիսի օրենքով սահմանված ընթացակարգերը մեր պետության լիազոր մարմնի ներկայացուցիչները չեն իրականացնում, միայն ջերմաչափումն է տրված։ Այսինքն, եթե կան կասկածներ մարդը ունի ջերմություն, դրա երկրորդ քայլը պետք է լինի բուժզննում, որից հետո կարող են նաև այդ բուժզնման ընթացքում տեսնեն, որ քո օրինակ սատուրացիան իջած է, թե ոչ։ Այսինքն ոչ մի նմանատիպ ախտանիշներ չլինելու պարագայում ոչ մի շտապօգնություն այդտեղից մարդուն իրավունք չունի տեղափոխի հիվանդանոց հոսպիտալացնի։ Շտապօգնությունը այդ բոլոր հարցումները անելով չի եկել, այդ իր միջամտությունը չի ցուցաբերել, քանի որ այնտեղի ոստիկանության աշխատակիցները արդեն չգիտեին, ելք չունեին, ինչ պետք է անել, հրավիրեցին այդ տրիաժ կոչվող շտապօգնության աշխատակիցներին, նրանք տեսան, որ սա ուղղակի աբսուրդի ժանրից է եւ ասացին, որ մենք առողջ մարդուն իրավունք չունենք տեղափոխելու։ Նրանք գնացին, իհարկե մենք էլ համաձայն չէինք նրանց հետ գնայինք, ինչ արեցին, այդ աշխատակիցը, որը հանդես է գալիս որպես առողջապահության եւ աշխատանքի տեսչության ներկայացուցիչ, Լազո Անտոնյանը, ապօրինին, այսինքն նա նաև իր աշխատանքային ժամն էր ավարտվել, արդեն իր այդ նախատեսված հերթապահության ժամը ավարտվել էր,
Ինքը իր նախաձեռնությամբ, իհարկե նախաձեռնությունը ասում էր իմն է, բայց կարգադրության ներքո, որովհետև զեկուցել էր, որ ինչ է եւ այլն, ինքը այդտեղի ոստիկանները իրենց անձնական սեփական մեքենաներով, մեր ճամպրուկներով մեզ այդտեղից տեղափոխեցին սկզբից Ավանի հիվանդանոց, այդ կովիդով հիվանդների, որտեղ մեզ չընդունեցին, ասացին դուք մեր հիվանդները չեք, դուք հիվանդ չեք, մենք ձեզ ոչ մի, որտեղ դուք կարող եք այստեղ գայիք, եթե ունենայիք հատուկ ցուցումներ, եւ ձեզ կարող էր այստեղ տեղափոխել միայն այդ հատուկ ցուցումների հիման վրա հատուկ շտապօգնության մեքենան։ Դուք ոչ մի իրավունքներ չունեք այստեղ այս մարդկանց տեղափոխելու։ Դե իհարկե ես որոշ նկարահանումներ արեցի այդ խայտարակ վիճակը ցույց տվեցի, նաև հրապարակեցի, թե ինչ խայտարակ վիճակում է գտնվում այդ հիվանդանոցը, որից հետո շուրջ 1 ժամ բանակցեցին այդ ոստիկանների եւ Լազո Անտոնյանի հետ եւ ինչ որ մի համաձայնության եկան, որ մեզ պետք է տեղափոխեն Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց։ Պատկերացրեք, մեր ճամպրուկները այդտեղ արդեն հանել էին, հետո նորից այդ ճամպրուկները հետ դրեցին իրենց մասնավոր մեքենաները, ոստիկանների եւ Լազո Անտոնյանի, եւ այդ խմբի ուղեկցությամբ մենք գնացինք Նորքի այդ կովիդ հիվանդանոցը։ Նորքի կովիդ հիվանդանոցում մեզ դիմավորեց մի բժշկուհի, հավանաբար այդ հիվանդանոցի տնօրենի տեղակալն է, Գայանե անվամբ։ Այդ տիկինը շատ ուրախ երջանիկ սենց թրվռալով, որ հա, հեսա փաստաթղթերը կգրենք եւ դուք կգնաք, ասեցի չէ, եթե հիմա մեզ բերել են այստեղ հոսպիտալացնելու, ես չեմ գնում, ես պատրաստ եմ մնալ։ Դա ինքը անակնկալի եկավ եւ հետեւաբար եթե ես մնում եմ, ապա պետք է ցույց տային, թե որտեղ պետք է մեզ հոսպիտալացնեն։ Ես ստիպված էի բացել այդ սենյակները եւ իդեպ ասեմ, որ նույն այդ սենյակները նոր էին կահավորվել, հենց 2020 թվականին եւ այդտեղ այցելել էր նաեւ Նիկոլը բացմանը այցելել էր եւ նաեւ հիշատակվում է ԿՏ-ի նոր այդ սարքը, այո, իսկ հիվանդանոցները, որում գտնվում են բազմաթիվ հիվանդներ, այնտեղ այդ տարական ոչ սարքերը կան, պատկերացրեք, տեղափոխում են Ապարանի հիվանդանոց, Մարալիկի հիվանդանոց, Սպիտակի հիվանդանոց, Ավանի հիվանդանոց, այդտեղ չկան ոչ սարքավորումներ, ոչ մի բան չկա, իսկ այս հիվանդանոցը, որը 2020 թվականին վերազինվել է հատուկ կովիդ հիվանդների համար, այս հիվանդանոցը դատարկ է։ Ես հաշվեցի, առնվազն այդտեղով որ գնացի, 30 հիվանդասենյակ, 30 հիվանդասենյակը դատարկ էր։ Սա նշանակում է, որ մեր պետության ներկայացուցիչները այս կովիդ համաճարակի ներքո մարդկանց սպանում են եւ տեղը շորթումներով հսկայածավալ գումարներ են վաստակում։ Տեսեք, իրանք արհեստականորեն ստեղծում են հնարավորություն, որ մարդիկ մահանան, չբուժվեն, արհեստական է ստեղծված։ Այսինքն այս վիճակը ստեղծված է արհեստական, կան Երևանում հիվանդանոցներ, որոնք հագեցված են համապատասխան եւ տեխնիկայով եւ բուժ պերսոնալով, նրանք դրանով չեն զբաղվում։ Բացի այդ, աշխատավարձները կովիդ հիվանդանոցի բժիշկներին կրճատել են, նաեւ բուժանձնակազմն են կրճատել։ Իրենք ստեղծում են արհեստականորեն հիվանդությունը իրենք են խրախուսում, որ տարածվի, դրա հետ մեկտեղ PCR տեստերով շորթմամբ հսկայածավալ գումարներ են գնում իրենց գրպանները եւ դրա հետ, այսինքն իրենց ձեռնատու է, որ համաճարակային վիճակը տարածվի, զոհերը շատ լինեն եւ իրենք դրա հիման վրա գումարներ շորթեն։ Միջազգային դեկտեմբերի 1-ից այլևս ըստ էության ուժի մեջ է մտնելու օրենքի մեկ այլ նախագիծ, համաձայն որ օրենք ավելի շուտ արդեն,
Որը արդեն 7 օրը մեկ պետք է պետական 7 օրը մեկ դուք պատկերացրեք այդ լաբորատորիաները կանում են համապատասխան անձանց։ Հիմա այսօրվա գործող այս նախարարը բժշկության հետ իր մի կապը միայն Անահիտ Ավանեսյանի, գիտեք ինչն է իր հետ կապը բժշկության հետ։ Թմրամիջոցներ մատակարարելը։ Նրանք ինքը եղել է ղեկավար կազմի մեջ մի կազմակերպության, մեկ չէ, երկու կազմակերպությունների, որոնք ներմուծում են Հայաստանի Հանրապետություն թմրամիջոցներ եւ իրենք այդ կազմակերպությունը թմրամիջոցների մատակարարմամբ է զբաղված։ Այսինքն այս տիկնոջ կապը առողջապահության հետ միայն թմրամիջոցների մատակարարումն է եւ չեմ զոր պարտում, որովհետեւ դրանք հանրային աղբյուրներից տեղեկատվություն է, որը ես հավաքել եմ եւ ես պատասխանատու եմ իմ ասածների համար, նա ինքն էլ է ընդունել եւ ասել է ոչ, դրա մեջ ոչ մի կոռուպցիոն խնդիր չկա, տարիներ շարունակ եղել է ղեկավար կազմում ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող կազմակերպության, որը առաքել է Հայաստանի Հանրապետությունում թմրամիջոց, այսինքն թմրամիջոցը ոչ միայն գիտեք, դեղորայքային տեսանկյունից թմրամիջոց, մետադոն թմրամիջոցի առաքմամբ է զբաղվել այդ կազմակերպությունը, որը ինքը ղեկավարել է։ Հիմա այս տիկնոջ կապը առողջապահության հետ միայն դա է եղել։ Պատկերացրեք, եւ բացի այդ կազմակերպությունը մեր պետությունից, այսինքն գնումների ներքո բազմաթիվ տենդերներ է շահել։ Հիմա իրեն հարց են տալի, այստեղ դուք կոռուպցիոն ռիսկ չեք տեսնում կամ կոռուպցիա չեք տեսնում, ասում են ոչ չեմ տեսնում, բայց կներեք, մենք նույն բաներով, այսինքն նույն նմանատիպ դեպքերով ժամանակին մեղադրում էինք նախկին իշխանություններին։ Իրենք ոչ միայն նախկիններից այս առումով չեն տարբերվում եւ գերազանցում են, բացի այդ հիմա մենք հասկանում ենք համաճարակը իրենց համար դա բիզնես աղբյուր է, որովհետև դա եկամուտի միլիարդավոր դոլարների եկամուտի աղբյուր է, մահերը դա իրենց համար եկամուտի աղբյուր է եւ նաեւ պատերազմն է իրենց համար եկամուտի աղբյուր։ Շնորհակալություն Տիկին Ռոստան ջան, կարծում եմ ձեր այս հայտարարություններին մարդիկ իրապես ականջալուր կլինեն։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։